Կով նայրա զորաբյան, խնդրեմ դիկին զորաբյան։ Արգելի գործ ընկերներ, այս նախագծին նպատակը մեկն է, հերթական անգամ ներգրավել արտաքին պարտք։ Սա անընդունելի է, երեք այստեղ 10 անգամ նույն հարցին, ինչպես են ծախսվել պարտքերը, կառավարության ներկայացուցիչը, ինչի մասին ասես խոսեց, մնում էր օպերայի խաղացանկը հրապարակեր, հրաժարվեց պատասխանել այդ հարցին, 2012 թվականից ՀՀ յուրաքանչյուր քաղաքացի ունենալու է $2,200 պարտք, կոչեմանում խորհրդարանին դեմ քվեարկել մի նախագծի, որը ուղղակիորեն երկիրը տանելու է փակուղի, ներգրավելով պարտքեր, սոցիալական խնդիրներ լուծելու համար, փակելու կառավարության անկարողությունը լուծել սոցիալական տնտեսական խնդիրներ։ Ծառուկյան Դաշինքը քվեարկում է դեմ։ Քվեարկություն։ Կոմ 61, դեմ 37, ձեռնպատ չկա, որոշումը ընդունվել է։ Քվեարկության է